Ստարնյուսը առաջին էր հայտնել, որ 3 փետրվարի 16-ին Գևորգ Մկրտչյանն ու Քրիստինա Հովանիսյանը նշանադրվել են։ Ըստ մեր ներկայացրած հոլովակի Քրիստինայի համար առաջարկությունը եղել է անակնկալ։ Գևորգը շքեղ մատանի ընտրել սիրելիի համար և գեղեցիկ առաջարկություն արել։ Մեր հրապարակումից հետո միայն ժամերան Զույգը հոլովակ տարածեց և հայտնեց այն, ինչ արդեն մենք տեղեկացրել էինք։ Բոլորը գիտեն, որ նախկինում Գևորգն ու դերասանուհի Իրինա Այվազյանը միասին են եղել, սակայն տևական ժամանակ ընկերություն անելուց հետո բաժանվել են։ Այսօր Իրինան տխուր հրապարակում է արել, որտեղ ասես դերասանուհին լացած և նեղ սրտած է։ Արդյոք այս ամենը կապ ունի Գևորգի նշանադրության հետ, թե ոչ, չենք կարող ասել։